Глубоко уважаемый Рустам Емомали, глубоко уважаемый Махмад Тоир Закирзода. Мецарго Рустам Емомали, мецарго Махмад Тоир Закирзода. Харгели горцэнкерներ, տիկնայք եւ պարունայք. Անկեղծորեն ուրախ եմ ողջունելու ձեզ Տաջիկստանի Հանրապետության Սահմանադրության 30-ամյակը խորագրով, միջազգային միջխորհրդարանական համաժողովի կապակցությամբ եւ ցանկանում եմ շնորհավորել մեր հարգարժան տաջիկ գործընկերներին Տաջիկստանի Հանրապետության Սահմանադրության 30-ամյակի առիթով. Մեր պատվիրակության համար մեծ պատիվ է գտնվել Տաջիկստանի հյուրընկալ հողում. Սահմանադրությունը կոչվում է հիմնարար օրենք, քանի որ վերջինս միակ կամ այն սակավաթիվ օրենքներից է, որոնք սովորաբար ընդունվում են համազգային քվեարկությամբ։ Ժամանակակից աշխարհում, որը նշանավորվում է գլոբալ աշխարհակահաղական փոփոխություններով, տեխնոլոգիական և թվային վերափոխումներով, սոցիալ-տնտեսական փոփոխություններով, մարտահրավերներով և փորձություններով, փոխվում է նաև հասարակական հարաբերությունների դինամիկան։ Եվ այս համատեքստում խորհրդարանը որպես պետության օրենսդիր և ներկայացուցչական մարմին առանցքային դեր է խաղում։ Սահմանադրական մշակույթի ձևավորումն ու զարգացումն ուղղակիորեն կապված են իրավական պետության կառուցման, կայացման և ամրապնդման հետ։ Սահմանադրական մշակույթը ոչ միայն սահմանադրության տեքստի իմացությունն է, այլև հարգանքը սահմանադրության մեջ պարունակվող դրույթների և գաղափարների նկատմամբ նրա պաշտպանությունն ու հրամայականների իրականացումը։ Коллеги, хотел бы отметить, что еще Գործընկերներ, նշեմ, որ հայ իրավական միտքը գալիս է հին ժամանակներից։ Մասնավորապես 12-րդ դարում Մխիթար Գոշը ստեղծեց հիմնարար աշխարհի կորենքների օրենսգիրքը։ Խորհրդարանական կառավարման գաղափարը հայ իրականության մեջ ծագել է 18-րդ դարի վերջին, երբ հայ մտածող Շահամիր Շահամիրյանն իր որոգայթ փառած լրագրողական աշխատության մեջ առաջին անգամ ձևակերպել է Սահմանադրական Հանրապետության և Խորհրդարանական Համակարգի հիմնարար սկզբունքները։ 1860 թվականին Կոստանդնուպոլսում հայ ազգային ընդհանուր ժողովն ընդունեց ազգային սահմանադրությունը։ Մի օրենք, որը կարգավորում է արևմտահայության ներքին կյանքը։ Քաղաքացիների վերաբերմունքը երկրի հիմնական օրենքին լակմուսի թուղթ է՝ գնահատելու ինքնիշխան, ժողովրդավարական, իրավական, աշխարհիկ, ունիտար պետության ձևավորման մակարդակը, որտեղ ճանաչվում, հարգվում ու պաշտպանվում են մարդու և քաղաքացու իրավունքներն ու ազատությունները։ Այս համատեքստում անհրաժեշտ է նշել Տաջիկստանի ժողովրդի և կառավարության նուրբ վերաբերմունքն իրենց սահմանադրությանը։ Հայաստանի Հանրապետության համար հարազատ և հասկանալի է մեր տաջիկ ընկերների վերաբերմունքը սահմանադրության տեքստում ամրագրված այնպիսի հիմնարար սկզբունքների անձեռնմխելիության նկատմամբ, ինչպիսիք են Հանրապետության ինքնիշխանությունը, անկախությունը և տարածքային ամբողջականությունը։ Տիկնայք և պարունայք, հայ-տաջիկական հարաբերությունները հիմնված են մեր ժողովուրդների դարավոր բարեկամության վրա, սերտորեն կապված վստահության, հարգանքի և փոխադարձ աջակցության կապերով։ Խորհրդարանների միջոցով ուղղակի երկխոսության ակտիվացումը շատ լավ հնարավորություններ է բացում մեր համագործակցությունը խորացնելու և համատեղ գործունեության նոր հեռանկարային ուղղությունների միջոցով ընդլայնելու համար։ Համոզված եմ, որ մեր երկրների ժողովուրդների փոխադարձ հարգանքի վրա հիմնված հարաբերությունները, որոնք ամրագրված են նաև Հայաստանի և Տաջիկստանի միջև 2002 թվականի ապրիլի 3-ի բարեկամության և համագործակցության մասին պայմանագրում, ունեն զգալի չիրացված պաշար։ Եվս մեկ անգամ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր տաջիկ գործընկերներին ջերմ ընդունելության և միջազգային միջխորհրդարանական համաժողովի կազմակերպման համար։ Շնորհակալություն ուշադրության համար։